Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հոկտեմբերի 10-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնին։ Առանձնազրույցի ընթացքում ամերիկացի բարձրաստիճան Պաշտոնյան կարևորել է ԲՀԿ առաջնորդի հետ հանդիպումը։ Հանդիպման շրջանակներում կողմերը զրուցել են մեր երկրի արտաքին և ներքին քաղաքականության ու տնտեսությանը վերաբերող մի շարք թեմաների շուրջ։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանին անձեռնմխելիությունից զրկելու վերաբերյալ հարցին Ջոն Հեֆերնը գծել է, որ խիստ մտահոգված է կատարվածով և ամենայն ուշադրությամբ հետևում է բոլոր զարգացումներին։ Դեսպանի խոսքով սա լուրջ հարված է արդարադատության ու ժողովրդավարական արժեքներին։ Ամերիկացի բարձրաստիճան Պաշտոնյային մտահոգում է նաև այն հանգամանքը, որ այս օրինակ գործողություններ են իրականացվում հատկապես Հայաստանում նախագահական ընտրությունների նախորդող ժամանակահատվածում։ Հանդիպման ընթացքում դեսպան Ջոն Հեֆերնը հույս է հայտնել, որ Հայաստանի իշխանությունները կկատարեն իրենց գործառույթները և կապահովեն օրենքի գերակայությունը այս հարցի լուծման գործում։ Իր հերթին Գագիկ Ծառուկյանը նշել է. Իմ հանձնարարությամբ գործն ուսումնասիրվել է լավագույն իրավաբանների կողմից, ովքեր հաստատել են Վարդան Օսկանյանի դեմ ներկայացված բոլոր մեղադրանքների անհիմն լինելը։ Կուսակցության քաղաքական խորհրդի նիստի ընթացքում ես անձամբ եմ հանձնարարել խմբակցության պատգամավորներին հանդես գալ խիստ և սկզբունքային հայտարարություններով ու ելույթներով։ ԲՀԿ առաջնորդը շեշտել է, որ հետևողական է լինելու, որպեսզի գործն անաչառ քննություն ունենա և կայացվի օբյեկտիվ որոշում։